Բարև ձեզ, դուք դիտում եք գործունեության տեղեկագրի հերթական հաղորդումը, այսօր խոսելու ենք հանրությանը հուզող հարցերի շուրջ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի մոտեցումների մասին, որոնց մասին պարբերաբար տեղեկացել ենք մամուլի հրապարակումներից, մնացեք մեզ հետ։ Տարիներ շարունակ հայ հասարակությունը ականատես է պատգամավորի հայրենանվեր գործունեությանը, բազմաթիվ լայնածավալ բարեգործական ծրագրեր իրականացնելուն զուգահեռ Կարեն Կարապետյանը պատգամավորի իր առաքելությանը հավատարիմ պարբերաբար արձագանքում է բացասական այն երևույթներին, որոնք մտահոգում են քաղաքացիներին, դառնում դժգոհությունների պատճառ։ Պատահական չէ, որ ամենադժվար իրավիճակներում շատ լրատվամիջոցներ տեսակետ են հարցնում հենց Կարեն Կարապետյանից, նրա խոսքը շատ դեպքերում դառնում է ուղեցույց, հաճախ պարզապես սթափեցնում է որոշ չինովնիկների, որոշ դեպքերում էլ առաջարկում է խնդրի լուծման հստակ բանաձև։ Ծանոթանանք հայտարարություններից մի քանիսին ու վերադառնանք։ Կարեն Կարապետյանի կողմից անարձականք չմնաց ամենաշատը քննարկված որևէ օրենք ու իրավիճակ, տնտեսական, քաղաքական եւ այլն։ Լրագրողներին ու առհասարակ ամենաշատը հուզող հարցերից գլխավորը տարբեր պաշտոններ զբաղեցնելու հետ էր կապված։ Կարեն Կարապետյանի անունը պարբերաբար շահարկվում էր տարբեր պաշտոնների նշանակման կամ ընտրման հավանականության հետ։ Բնական համարելով Կարեն Կարապետյանի անձի նկատմամբ նման ուշադրությունը անհաճո շահարկումները վերջնականապես դադարեցնելու նպատակով հայտարարություն տարածվեց Կարապետյանի գրասենյակի կողմից, որտեղ նշված էր «մեջբերում եմ»։ Հարկենք համարում մեկ անգամ ևս հայտարարել, որ Կարեն Կարապետյան այս պահի դրությամբ որևէ պաշտոնի հավակնություն չունի, ինչի մասին տեղյակ են շատ շատերը։ Կարեն Կարապետյանը մանրամասն ծանոթ է թե տարբեր լրատվամիջոցներում, թե սոցիալական ցանցերում ընթացող քննարկումներին և շնորհակալություն հայտնելով բոլոր նրանց, ովքեր Կարապետյանին դիտում են որպես այս կամ այն պաշտոնի ամենահավանական ու ամենահարմար տեխնացու, հարկի համարում շեշտել, որ վստահության նման մթնոլորտը առավել մեծ պատասխանատվություն է ենթադրում շարունակելու օգտակար լինել։ Կարեն Կարապետյանի համար պաշտոնը ինքնանպատակ չի և չի եղել, ուստի պարոն Կարապետյանը որևէ պաշտոն կստանձնի միայն այն պարագայում, եթե համոզված լինի, որ իր համեստ կարողություններով կկարողանա դրական ինչ-որ բան փոխել մեր երկրում։ Վերջապես չենք կարծում, թե երկրում բազմաթիվ խնդիրների առկայության պարագայում առաջնային խնդիրը այս կամ այն անձի որևէ պաշտոնում նշանակումը կամ ընտրությունն է, մեջբերման ավարտը։ թվականի ընթացքում ամենաշատը քննարկված հարցերից մեկը թերևս կուտակային կենսաթոշակի մասին օրենքն էր։ Կարեն Կարապետյանը թերթերից մեկին տված հարցազրույցի ընթացքում նշեց. «Պետք է ոչ միայն դեֆակտո, այլև դե յուրե բացառել պարտադիր բաղադրիչը»։ Ինչպիսի լուծում էլ առաջարկվի հասարակության մի զգալի հատվածի համար առաջանալու է լուրջ ֆինանսական բեռ։ Միանշանակ համաձայն եմ, որ պետությունը պարտավոր է հոգտանել իր քաղաքացիների վաղվա օրվա մասին, համաձայն եմ, որ կենսաթոշակային համակարգը, ինչպես և ցանկացած համակարգ բարելավման կարիք ունի, սակայն նաև վստահ եմ, որ ցանկացած պետություն առաջին հերթին պետք է հոգտանի իր քաղաքացիների թե վաղվա, թե այսօրվա մասին, իսկ մեր իրականության մեջ մեծ ամասնության համար նույնիսկ ամենափոքր թվացող գումարի հավելյալ բեռը լրջորեն ազդելու է նրա ընտանեկան, առանց այն էլ մեղմ ասած համեստ բյուջեի վրա։ Այնպես որ պետության գերակա խնդիրն է նախ և առաջ զարգացնել տնտեսությունը, ավելացնել մարդկանց ու պետ բյուջեի եկամուտները, որպեսզի մի կողմից հնարավոր լինի այսօր արդեն ապահովել մեր թոշակառուների բարեկեցիկ ծերությունը, մյուս կողմից էլ երիտասարդները դժվարություններ չունենան իրենց ապագայի համար ներդրումներ կատարելու գործում։ «Մենք պարտավոր ենք հետագայում հատկապես օրինագիծը սահմանադրական դատարանի որոշմանը համապատասխանելու գործընթացում զերծ մնալ աջ պարարություններից և ձախ ձեռքով աճականջ քորելու գործելաոճից»։ Կարեն Կարապետյանի խորին համոզման հարցի լուծման բանալին ոչ թե ադմինիստրատիվ պարտադրող, այլ շահագրգռող մոտեցման մեջ է, որպեսի մարդը շոշափելիորեն զգա համակարգի առավելություններն ու ինքնակամ ընտրի այն։ Մեկ այլ հարցազրույցի ընթացքում կրկին խոսելով թեմայի վերաբերյալ, Կարեն Կարապետյանը նշել է նաև, որ երբեք չի կարելի վերցնել չունևորից ու տալ հարուստներին։ Հասկանալի է, որ խոսքը վարկային ռեսուրսի, շրջանառու կապիտալի մասին է, և կարող են նաև աշխատատեղեր ստեղծվել, սակայն դեռ հարց է, այդ միջոցները գնալու են արդյոք տնտեսական սեկտոր, թե ոչ։ Որևէ պետության տրամաբանության մեջ նման մոտեցում չկա, այլ ընդհակառակը, առավել ևս, որ գնալով սոցիալական ծանր վիճակում գտնվող մարդկանց թիվը ցավալի լիորեն աճում է, շատերի եկամուտը հարկավիճակից բնականաբար բարձրացող իրենց արյան ճնշումի ցածր է, իսկ ապրանքները շարունակում են թանկանալ, սկսյալ հանապազորիա հացից։
Այո, հասկանում եմ պետության համար երկար փողերի անհրաժեշտությունը, եթե պատասխանատուները չգիտեն դրանց տեղը, իսկ Կարապետյանը համոզված է, որ գիտեն, ապա թող ուշադիր կողքները նայեն, այլ ոչ թե փորձեն դրանք ապահովել հազիվ կենսական խնդիրները լուծող մարդկանց հաշվին։ Իհարկե շատ կարևոր է հոգալ նաև ապագայի մասին, 40 տարի հետոյի մասին մտահոգվելուց առաջ նախ այսօրվա մասին է պետք մտածել, մարդկանց այսօրվա կարիքները բավարարել, առկան ներքին ու արտաքին մարտահրավերներին դեմ հանդիման անհրաժեշտ է ունենալ դիմակայող տնտեսություն, ընդ որում այդ ուղությամբ օր առաջ որոշակի քայլեր ձեռնարկելով, առանց խուճուճությունների, կարծում եք մարդիկ ոչինչ չեն հասկանում, ոչինչ չեն տեսնում, շատ լավ էլ տեսնում են, մեր հասարակության մեջ բարեբախտաբար գերակշռում են մտածող, հասկացող, ընկալող մարդիկ, այլ ոչ թե սոսկ խոսքերով գերակրվողներն ու հրապուրվողները։ Տարիների ընթացքում հաճախ լսում ենք նաև քննադատություններ պատգամավորի կողմից. Ազգային ժողովի պատգամավոր լինելը Կարապետյանի համոզմամբ պատասխանատվություն է առաջին հերթին հանրության առջև։ Սա է նաև պատճառը, որ երբ խոսքը վերաբերվում է հանրության շահին, Կարապետյանը առավել կոշտ դիրքորոշում է առաջ բերում, պաշտպանելով հանրության տեսակետը այս կամ այն հարցի վերաբերյալ։ Թերթերից մեկին տված հարցազրույցի ընթացքում էլ լրագրողի հարցինի պատասխանն անդրադառնալով քաղաքական իրավիճակին Կարեն Կարապետյանը նշել է, եթե անկեղծ, ապա ինձ նաև ընդդիմադիր ուժերն են որոշակիորեն զարմացնում, չգիտեմ հիմա քարյակ է, եռյակ թե հնգյակ, ինձ համար անհասկանալի են գարուն աշուն անցումները, 7 կետանոց, 10 կետանոց, 12 կետանոց հայտարարությունները, ես էլ կարող եմ 24 կետանոց պահանջներ ներկայացնել ընդդիմությանը, կարծում եմ ոչ ոք չի կասկածում, որ գոնե մի ինֆորմացված եմ և շատերին հիանալի ճանաչում եմ, և ընդամենը կոչ եմ անում բոլորին ապացուցել, որ իրենց գործունեության նպատակը ոչ թե նեղանձնական կամ կուսակցական շահերն են, այլ ժողովրդի և երկրի շահերը, պետք է մի կողմ դնել աջ պարարությունները, որոնք հասարակությունը հրաշալի տեսնում է, ընդդիմության գործառույթները հստակ են ու դասական, ուրեմն հարկավոր է պարզ ու հստակ հայտարարել կամ X-ս կամ Y-ը, գոնե ինձ համար միջին սեռն անընդունելի է, ասել է ազգային ժողովի պատգամավորը։ Շրջանառության հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ մտցնելու նախաձեռնության վերաբերյալ ևս լրատվամիջոցներին հետաքրքրել էր Կարեն Կարապետյանի կարծիքը։ Հարցազրույցներից մեկում անդրադառնալով փոփոխություններին Կարեն Կարապետյանը նշել է, որ շատ կովելի է ձգտումը հարկային դաշտ բերել ստվերում գտնվող խոշոր ձեռներեցներին, սակայն անթույլատրելի է այդ հարցը լուծել փոքրումիջին բիզնեսի միջոցով, օրենքի այս փոփոխությամբ ըստ էության կոնֆլիկտ են գրահրում փոքր ու խոշոր բիզնեսի միջև, փաստացի հիմնական բեռը ողնելով փոքրումիջին բիզնեսի վրա։ Եթե դիտարկենք վերջին 10 տարիների դինամիկան, ապա ոչ ճիշտ տնտեսական քաղաքականության արդյունքում փոքրումիջին բիզնեսի շատ ներկայացուցիչներ ուղղակի կուլ գնացին խոշորներին, ավելին որոշ ոլորտներում ձևավորվեցին անթույլատրելի մենաշնորներ։ Հիմա հնարավոր է նոր մսաղացի մեջ հայտնվեն փոքրումիջին բիզնեսի ներկայացուցիչները, որևէ խնդիր ծածկելով կամ միակողմանի մեկնաբանություններ տալով հնարավոր չի լուծել։ Փոքրումիջին բիզնեսի ներկայացուցիչները պատրաստ են նույնիսկ փոքրինչ ավել վճարել, միայն թե համապատասխան մարմինները անընդհատ չզզվեցնեն իրենց տարաբնույթ ստուգումներով ու փաստաթղթային քաշքշուկներով, այնինչ օրենքի այս փոփոխությամբ հարկային մարմնին տրվում են սուբյեկտիվ հնարավորություններ ու պատկերացնում եք, թե ինչ է սպասվում տասնյակ հազարավոր այդ մարդկանց, որոնց գերակշիռ մասը օբյեկտիվորեն տարական պատկերացում չունի օրենսդրության նրբությունների ու խութերի մասին, ի վերջո նրանք չեն կարող բոլորը իրավաբան կամ տնտեսագետ լինել, ուստի հարկավոր է կոնկրետ լուծումներ գտնել, մասնավորաբար ցուցաբերել դիֆերենցված մոտեցում և որոշակի ոլորտներ տեղափոխել հաստատագրված հարկի դաշտ, խուսափելու ավելորդ քաշքշուկներից, այդ դեպքում մարդը հստակ կիմանա որքան է վճարելու պետությանը և ըստ այդմ կիրականացնի իր գործունեությունը։ Մեկ այլ հարցազրույցի ընթացքում էլ խոսելով կրկին քաղաքականությունից Կարեն Կարապետյանը նշել է, ցավում եմ, բայց մեր իրականության մեջ քաղաքական պայքարը վերածվել է սոսկ անձնական վիրավորանքների հարթակի, ինքդ հիմարը սկզբունքով և անձնական շահերի սպասարկման միջոցի, ուր հաճախ ընդամենը ստամոքսի խնդիր են լուծում, որն է քաղաքական հարաբերությունների ներկայիս հայկական մոդելը մեր քաղաքական որոշ ուժերի կամ գործիչների տեսանկյունից,
ինչ են կուզում ունենալ։ Իշխանություն, որի միակ խնդիրն է ուտել, պարկել, գիրանալ։ Ոմանց համար հատուկ ուզում եմ շեշտել, որ մեջբերում եմ Աթաբեկ Խնկոյանից, թեկուզ արմատները ոչնչացնելու հաշվին անհետևողական ընդդիմություն, որի գլխավոր խնդիրը ուտել, պարկել, գիրանալու համար իշխանության գալն է, իսկ հասարակությունը որևէ մեկը ուզում է լսել հասարակության կարծիքը, մտածել նրա մասին, երկրի մասին, իհարկե խոսքը բոլորի մասին չէ։ Ես տեսնում եմ և դիմադիր, և ընդդիմադիր դաշտում մարդկանց, ովքեր ազնիվ են իրենց մոտեցումներում ու քայլերում, որոնք շատ հարգված են իմ կողմից, բայց և քիչ չեն այսպես կոչված թանի մեջ ընկած ճանճերը, որոնց գլխավոր խնդիրը ուրիշի ձեռքերով շագանակներ հանելն է, առկա իրավիճակում իրենցը փախցնելը, իրենց այս ռոպեական հարցերը կարգավորելը։ Տղեր, հանգստացեք, սա ձեր դաշտը չէ, ասել է Կարապետյանը։ Կարեն Կարապետյանը չի սահմանափակվում երևույթներին համապատասխան գնահատականներ տալով, նա հաճախ նաև ակտիվ մասնակցություն և միջամտություն է ցուցաբերում, որպեսզի օր առաջ լուծում ստանան խնդիրները։ Կարելի է ասել, Կարապետյանը հասարակությանը ծառայում է երեք ուղություններով. սեփական հնարավորությունների սահմաններում աջակցել ամենատարբեր խնդիրների լուծմանը, որպես պատգամավոր ամենադժվար պահերին առաջարկել լուծման խելամիտ ուղիներ և որպես ազդեցություն ունեցող գործիչ առավել հավասարակշիռ դաշտ ձևավորել տարբեր իրավիճակներում։ Ձևավորական է, եւ նախարարության աշխատակիցները ասում են, թե ընդհանրապես 12000 կին է աշխատում, ինչ կլինի, որ իրենք էլ մի քիչ գումարտան։ Ներեցեք, բայց 12000 մոր վերաբերյալ այդպիսի արհամարական կարգի կարտահայտելը առնվազն անթույլատերի է Հայաստանի Հանրապետությունում, ով ունի ժողովրդական աճի խնդիր, ով ունի արտագաղթի խնդիր։ Ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքում փոփոխություններ մտցնելու մասին ևս խոսեց Կարեն Կարապետյանը, խոսքը մի հարցի մասին է, որն ուղղակիորեն առնչվում է մեզ համար շատ ցավոտ դեմոգրաֆիկ խնդիրներին և փոխանակ շահագրգռելու ծննդաբերող մայրերին, որ կարողանան իրենց երեխաների կարիքները գոնե մի որոշ ժամանակ բավարարեն, պարբերաբար խոչընդոտներ ենք ստեղծում։ Ինչ վերաբերում է հնչող մոտեցումներին, թե բյուջեում փող չկա, ապա կարծում եմ, որ նույնիսկ տնտեսագիտության այբն ու բենը իրարից չտարբերողները որ չեն ընդունում նման փաստարկները, շինարարությունից ու այլ ոլորտներից տանելու համար կա, ատկապների համար կա, տարաբնույթ գործողումների ու ճոխությունների համար կա, իսկ մայրության նպաստների համար չկա, և վերջապես յուրաքանչյուր տաքսու վարորդի հարցրեք ու նրանք ձեզ կասեն, թե որտեղից կարելի է ճարել այդ գումարները։ Ես 20 տարի քաղաքական դաշտում եմ ու համոզվել եմ, որ հաճախ կառավարությունների համար նման իրավիճակն ուղղակի գործելաոչ է, չկարողանալով իրականացնել քայլեր, որոնք օգտակար կլինեն ու հասարակության սրտով հանդես են գալիս մեղմ ասած վիճելի նախաձեռնությամբ, հետո զիջումներ են անում, ինչը հանրությանը հրամցնում են որպես լավություն։ Եղբայր նման կարգի լավություններից վաղուց օգնել ենք, կարող եք օգտակար եղեք, իսկ բեմականացումները թողեք այլ ոլորտի մասնագետներին, ասել է Կարեն Կարապետյանը։ Տարեվերջին կրկին անդրադառնալով քաղաքականությանը, Կարեն Կարապետյանը նշել է, ցավալիորեն այնպիսի տպավորություն ունեմ, որ մեր իրականության մեջ քաղաքական հարաբերություններն ու գործընթացները հաճախ որևէ դրամաբանության չեն ենթարկվում։ Իրավիճակը շատ ավելի նման է անձերի ինտրիգների, քան քաղաքական գործընթացների։ Ոչ մեկի իրավունք չի տրված սեփականաշնորհել քաղաքական դաշտը, առանձին անձինք պետք է գիտակցեն, որ քաղաքական դաշտում գտնվելով պետք է պահեն այդ դաշտի կանոնները։ Շատ դեպքերում մեզ մոտ գործում են աղբերավարի հարաբերություններ, ինչի արդյունքում մի շարք անհասկանալի ու անընդունելի գործընթացների ականատեսն ենք լինում։ Սա առաջին հերթին ձեռնտու է իշխանություններին, սակայն այսօր ոչ թե պետք է մտածել սոսկ սեփական անձի կամ ուժի ապագայի մասին, այլ այն մասին, որ հասարակությունը հերթական անգամ հիաստափվում է բոլորիցս։ Անթույլատրելի է հասարակությանը պատրաստել ինչ-որ գործընթացների, ապա նորից հիաստափեցնել։ Եթե այս ամենը փոխադարձ պայմանավորվածությունների արդյունք է, ապա այլ հարց է, և դրան հարկ կլինի անդրադառնալ առանձին, բայց եթե անելիք չունեք, ավելի լավ է ոչինչ մի ձեռնարկեք։ Միևնույն ժամանակ պետք է հիշել, որ ժողովրդական լեզվով ասած, սուրբ տեղը դատարկ չի մնում, հայոց արգանդը չի չորացել և կգտնվեն առողջ ուժեր, որոնք ուզենք թե չուզենք դաշտի ակտորների փոխարեն քայլեր կձեռնարկեն առանց հասարակությանը դատարկ խոսքերով ու խոստումներով կերակրելու։
Նույն հարցազրույցի ընթացքում լրագրողի հարցինի պատասխան Կարապետյանը անդրադարձել է նաև ազատամարտիկների նկատմամբ բռնաճնշումներին։ Նա նշել է, որ խնդիրն անշուշտ առաջին հերթին իրավական հարթության մեջ է, սակայն պակաս էական չէ բուն երևույթի թե բարոյական թե հասարակական նշանակությունը։ Անկեղծ ասած, չէի ցանկանա այդ ամենի մեջ քաղաքական երանգներ տեսնել, սակայն սոսկալի կլինի, եթե պարզվի, որ իրականում այդպես էլ կա, եթե պարզվի, որ հանուն հայրենիքի իրենց կյանքը վտանգած ու Արցախյան ազատամարտին մասնակցած մարդիկ այսօր բռնության են ենթարկվում ընդդիմախոսության համար, դա իրապես ինչ-որ վերջի սկիզբը կլինի։ Ցավում եմ, որ նման վերաբերմունքի են արժանանում մարդիկ, ովքեր պաշտպանել են մեզ ու մեր հայրենիքը։ Իհարկե հնարավոր է, որ գործ ունենք ինչ-որ երրորդ ուժի հետ, որը փորձում է հրդեհի վրա ձեռքերը տակացնել, սակայն ինչ էլ եղած լինի, ամոթ է բոլորիս համար։ Շատ կարևոր է ստանալ բոլոր հարցականների պատասխանները, որոնք ի դեպ բավական շատ են, հակառակ պարագայում կարող ենք ստանալ անվերահսկելի իրավիճակ, երբ մի կողմից ամեն մի անլվա ու փնթի իրեն իրավունք կվերապահի ձեռք բարձրացնել կյանքի անցած ուղի ու վաստակ ունեցող մարդկանց վրա, ոմանք ինչ-ինչ նկատառումներից ելնելով բռնությունը կփորձեն արմատավորել քաղաքական դաշտում, մյուս կողմից գուցե ոմանք սկսեն նույնիսկ անձնական դրդապատճառներով ամեն մի քաշքշուկ ներկայացնել որպես քաղաքական հալածանք։ Ոչ ոք իրավունք չունի իրեն անշնորք լկտի ու անբարո պահել իմ երեխաների ու իմ թոռների հայրենիքի հանդեպ։ Ավելի լավ է այսօր ամեն ինչ կորցնեմ, քան իմ երեխաների ու թոռների ապագան։ Ինչ վերաբերում է տնտեսական վիճակին ու դոլար-դրամ վերջին զարգացումներին, Կարեն Կարապետյանը նշել է, որ չի կարելի ամբողջ մեղքը բարդել նավթի շուկայում կամ Ռուսաստանի տնտեսությունում տեղի ունեցող գործընթացների վրա։ Ըստ իս, վերջին օրերին մեր երկրում կատարվածն առաջին հերթին փնթի աշխատանքի արդյունք է։ Ցավոք, առկա է անտարբեր վերաբերմունք սեփական պատասխանատվության նկատմամբ, դա է վկայում հենց միայն այն հանգամանքը, որ մեկ շաբաթվա ընթացքում դրամը կտրուկ արժեզրկվեց ու մեկ օրում կտրուկ արժևորվեց։ Եթե կարելի էր մեկ շաբաթ անց այսօրվա վիճակն ունենալ հարցե ծագում, ինչու կորցրեցինք այդ մեկ շաբաթը, ինչու ձևավորեցինք արհեստական խուճապ ու անվստահության նոր մթնոլորտ բանկային ու ֆինանսական համակարգի նկատմամբ, չնայած իմ կարծիքով դրամի ներկա փոխարժեքը արհեստական է և ամանորից հետո կամ ստիպված ենք լինելու մսխել պետական ռեզերվները կամ բաց թողնել փոխարժեքը իր բոլոր հետևանքներով հանդերձ։ Պետք է ոչ թե անընդհատ հրդեհներ փորձել հանգցնել, այլ առաջին հերթին կանխարգելել այդ հրդեհները։ Իրականում փոքր երկիր պահելն այնքան էլ դժվար չէ, եթե ունես հստակ չափորոշիչներ, իսկ հեքիաթներ պատմելու փոխարեն կոնկրետ գործ ես անում։ Հակառակ պարագայում այսօր կարծես 90-ականներից ոչնչով չենք տարբերվում, գուցե թե միայն այնքանով, որ գազ ու լույս ունենք, սա բոլորիս պատասխանատվության խնդիրն է, ու լավ կլինի, եթե յուրաքանչյուրս իր տեղում իր բաժին պատասխանատվությանը տեր կանգնի։ Տարեվերջին որոշ պաշտոնյաներ հանդես եկան գոտիները ձգելու կոչերով, թերթերից մեկի լրագրողը ցանկացել էր իմանալ, արդյոք Կարեն Կարապետյանը միանում է այդ կոչերին։ Վերջինս պատասխանել էր. Այդ նույն իշխանություններն առաջին հերթին թող իրենք իրենց գոտիները ձգեն, և եթե իրապես նրանք ձգեն իրենց գոտիները, հասարակությունը գոտի ձգելու կարիք չի ունենա, դուրս եկեք հասարակության մեջ և կտեսնեք, որ մարդիկ ուղղակի ասում են՝ «դուք քիչ կերեք, մենք գոտիներ ձգելու անհրաժեշտություն չենք ունենա»։ Մենք խոսում էինք հանրությանը հուզող հարցերի շուրջ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի մոտեցումների մասին։ Այսօր այսքանը, ցտեսություն։